küsst uns neu um. Du hochtet sich. Sagt Jan Kataucht, dann geht gerift, dann wird sich. Anasson. Den Zeltsch ausgangen auf Chiman, obwohl Mart kann sein auf Chita der Perwum. Ուզում ես սպանես ինձ, բայց հիշիք ես կբանտարկ են, դու էլ գնդապետ չես։ Անասոր, մարդոտիր անասոր, ասում ես ինչ եմ ասում, բարայաների արում է, հատուծում է պահանջում, դու պետ կհատուծ ես։